Բարեկամներ, հերթական ողջույն է երկիր մեդիայի եթերից։ Մենք բյուրական գյուղում ենք, երևի որ մեր թռչող տեսախցիկի միջոցով նայում եք կադրերը, արդեն հասկացաք, մեր հռչակավոր, մեր ամենամեծահամբավ գյուղերից մեկ է, այդպես ասենք, Հայաստանի։ Բյուրականում հիմա մոտավորապես ստույգ թիվը չեմ կարող ասել, բայց ընդունենք մոտավորապես 4500 մարդը, որ հենց հիմա էլ ապրում է գյուղում, դրա ապացույցն է իհարկե նաև դպրոցում սովորող երեխաների թիվը։ Գյուղի դպրոցում 450 աշակերտ կա հիմա, բայց մենք ինչպես անտառուտում իմացանք, կանկեսկով չընկնենք մեքենայի տակ, անտառուտում իմացանք, նաև բյուրականի վերին թաղի բնակիչների երեխաները գնում են հենց անտառուտի դպրոցը, որովհետև շատ ավելի մոտ է դա։ Գյուղը մեծ հաշվով ունի թիվ մեկ խնդիր, ոռոգումն է։ Ճիշտ է, ոռոգման տակ մոտարապես 300 հեկտար այգիներ կան, բայց ասում են քիչ է, շատ քիչ է, ու առավել ևս գյուղացիները շատ հողեր չունեն, ինչպես մենք սովոր ենք ասել, որ չգիտեմ 50 հեկտարով այգի են հիմնել այս ինչը ընկուզենու, 60 հեկտարով այն ինչը խնձորենու եւ այլն։ Մարդիկ խմելու ջրի խնդիր չունեն, ճանապարհները լավն են, նույնիսկ միջհամանքային ճանապարհների մեծ մասը ասֆալտապատ է, գազաֆիկացված է, գիշերային լուսավորություն կա, մնում է աշխատել ու ապրել։ Մենք աշխարհի լավագույն գյուղերից մեկում ենք, որ կոչվում է Բյուրական։ Բյուրականը մեծ գյուղ է, այդպես հարց ու փորձով իմացա, որ նաև չրանոց կա այստեղ, տեղը բացատրեցին, եկանք, այս ճանապարհը ասֆալտապատ չի, առավոտյան շաղն էլ նստել է ու բավականին խոնավ է, բայց ցանկապատը արդեն տրամադրող է ու հետաքրքիր, այս էլ ցուցանակա օրգանական ելակի արտադրություն։ Բարև ձեզ։ Հա, դուք էլ Տիկին Տիրուհին։ Ես Տիկին Ծովիկն եմ։ Տիկին Ծովիկը, որ այս ամենի Տիրուհին է, հա։ Տան Տիրուհին, իհարկե։ Տերը Դավիթն է, ես Տան Տիրուհին եմ։ Պարոն Դավիթը տանը չի։ Ինչի աշխատանքի է պարոն Դավիթը, ներողություններ խնդրում ձեզանից։ Չկարողացավ մնալ։ Հա, դուք նույնիսկ արդեն զանգել տեղեկացրել եք, որ մենք եկել ենք։ Այս չրանոցը տեստում եմ, հիմա կմտնենք, սա ի՞նչ է։ Այս ջերմոտը օրգանական։ Այո, սա օրգանական ելակի ջերմոցն է, սերտիֆիկացման փուլում է գտնվում, ինքնացում այս շրջանում, որը միակն է Հայաստանում։ Իրոք։ Իրոք միակն է Հայաստանում։ Որովհետև Հայաստանում մենք շատ ջերմոցներ ունենք։ Շատ ջերմոցներ ունենք, բայց ոչ սերտիֆիկացված։ Ինքը օրգանական ելակի ջերմոցն է, անցումային փուլում է գտնվում։ Այս տաղավարը, որ կար, հաստատ ቱրիզմի զարգացման հետ աղերս ունի միանշանակ։ Իհարկե, ቱրիստներին գրավելու, ներգրավելու համար պետք է կարողանաս նրանց նաև լավ ընդունես, լավ ընդունելու համար պետք է ունենաս հնարավորություններ ընդունելու համար եւ պետք է ունենաս մի տեղ, որ կարողանաս իրենց հյուրասիրես, եւ ստեղծեցին տաղավարը։ Բյուրականում փաստորեն աշխարհի ամենահամեղ միրգն է աճում, աշխարհի ամենաքաղցր միրգն է աճում, աշխարհի ամենալավ ճիրն է արտադրվում։ Ճոխացրեցի ասածս, թե։ Հա՞։ Իհարկե, եւ Բյուրականում ապրում են աշխարհի ամենաաշխատասեր ստեղծագործ եւ մարդիկ, եւ երիտասարդությունը շատ խելացի է, մեր երկիրը շատ լավ երկիր է, եւ մենք էլ պետք է շնորհացնենք այս երկիրը, եւ մտադրություն ընդհանրապես չունեն երկրից գնալու, դրսում աշխատելու, եւ են ցանկացած մենք ես ամուսնուս հետ իրանց թիկունքին կանգնած են ամեն մի լուման, որ մենք տալիս ենք, ուրախանում ենք մենք մեր ստեղծածով, իրանց արդյունքներն են քաղում հիմա, օգնում ենք նաեւ մեր գյուղացիներին, որ յուրաքանչյուր մի գյուղացի, մի ֆերմեր կարողանում է մեր տնտեսությունը թեկուզ 1 կիլոգրամ միրգ չորացնի, շնորհակալ ենք մենք դրա համար, եւ իրանք եւ իրանք են մեզանից շնորհակալ, եւ մենք իրենցից ենք շնորհակալ։ Ես լավ շնորհակալ, որովհետեւ այնինչ ես պիտի ասեի, դուք ասացիք, չեմ ավելացնում, միայն ասում եմ, որ մեր երկիրը երկիր է։ Գյուղամեջն ունի իր կենտրոնը, Բյուրականի գյուղամեջն էլ սա է ու հատուկ կանգ առանք դեմ դիմաց
Երկրորդ աշխարհամարտում զոհվածների պատվին կառուցված հուշախյուրն է, սա էլ այս գյուղամեջ է, որ հիմա ես այնտեղ մի լուսանկար տեսա, այն հին պատը, մարդիկ, ծերունիները, բիձեքը, պապիները ասես նստած են, չգիտեմ որ թվին նկար է, բայց հիմա մի քիչ դե 21-րդ դար ենք, չէ՞, տեսնում եմ բարերար Արմեն Բադալյանն է 2014-ին կառուցել, պապիները էլի նույն պապիներն են, այսօրվա պապիներն են էլի նստած են ու հետաքրքիր հին լուսանկարներ կա, ու այնտեղ տեսնում եմ հավաստագիր, շնորհվում է մշակութային վերածնում եւ այլն, երաժշտական գործիքների վարպետ Կոլյա Թորոսյան։ Բայ, դուք եք, ես էլ ուզում եմ հարցեմ, թե Կոլյա Թորոսյանը որտեղ է ապրում, գնանք ձեր տուն։ Գնանք ժողովրդական վարպետ Կոլյա Թորոսյանի տուն։ Վարպետ Կոլյան մեզ բերեց իր տուն, ավել ճիշտ եկանք մի անգամից արվեստանոց կամ արվեստանոց ես կասի առաջին հերթին ու ասում է Վաչիկ արի, Վաչիկը տղան է, հա՞։ Այո, փոքր տղան եմ ես Կոլյայի։ Նաև գործի շարունակող է ենթադրում եմ։ Այո, վերջի։ Սա դառնալու է դուդուկ։ Այո։ Անցկալի բառը։ Միջի անցքը արդեն բացված է։ Հաջորդ գործողությունը արտաքին մաքրումն է։ Սա դուդուկա լինելու արդեն որոշ չափով նման է դուդուկի, բայց ահագին աշխատանք դեռ կա անելու։ Ծիրանենին ի՞նչ տարիքի պիտի լինի, որ նրանից ճիշտ դուդուկ ստացվի։ Փայտի մասին ես խոսամ։ Փայտը մենք կդրում ենք մեր ուզած փայտը, ծիրանի։ Այն ծիրանին որ դուգյուններ, բան չկամեշեն, ցածր լավ քոթուկ է։ Բերում ենք, ցիրկուլով քաշում ենք, առաջ ձեռով ենք քաշում։ Դրել ենք սղվացով, ձեռով քաշում են, բայց ես ստանոգներով։ Հա, գիտությունը առաջ է գնում։ Ստանոգներով, այդ ծիրանի փետը բերում ենք, չափերով քաշում ենք, ձեզ մենք բուշկան տակը վառում ենք, աղը լսնում ենք չափերով, աղ, աղը, հա, լսնում ենք չափերով, էփում ենք, տնում, որ ես ասեմ 20 տարվա փետ, հավատա վրին է, էփել եմ, տրել, հա, պետք է աղ չորացած, դմեսի աղը կերել ա սրան արդեն, ոչ չի, աղը չուտի, իսկ ես քամանչան, ես թարը, ես էլ եք դուք սարքել, թե, վայ, Մի հատ մեխստի է խպաս, ուրիշը չի խպես, աղետին են։ Շնորհակալություն, ինձ համար շատ հետաքրքիր էր, կարծում եմ հեռուստադիտողի համար նույնպես, եթե ցանկանաք ունենալ լավ երաժշտական գործիք, եկեք գյուղ Բյուրական, վարպետաս տունը բոլորն էլ ճանաչում են, ձեզ ցույց կտան ու դուք էլ լավ գործիք կունենաք։ Երկիր մեդիայի եթերում երկիրը հաղորդաշարն է։ Հայգնաչում շկաշի։ Հա, հոգս։ Մի հատ արտաշեր դի։ Ինչ եք անում։ Ելակ կդնենք երևի։ Եսի փորում եք, տեսնում եմ փորում եք, հա էլի, ինչի հիմա եւ դե գարունը ավելի հեշտ անում էլի մշակել։ Ելակ կդնենք, ծառներ կդնենք։ Գարնանը, չէ՞։ Հա, դի գարնանը։ Թե հիմա կարողա դնեք այն։ Չէ, հիմի չինի, ցուտը։ Հիմի սառնը էլի եղանակ չինի։ Ջերմոցան նման բան դառնա։ Չէ, ջերմոց շատ քիչ անում են մոտ, որ դնում են էլի։ Հա, իդեպ մենք մի հատ լավ ջերմատուն տեսանք, բայց վերևից եւ մեր տեսախցիկը թրջում էր, այդքան էլ շատ ջերմուստը տեսանք այս կողմը։ Հա։ Չէ, քիչ են։ Իսկ լավ չի լինի գարնանը սա փորվի։ Դե մի պարապենք, աշխատենք էլի։ Հայկ տան հիմնական եկամուտը ինչից է գալիս։ Աշխատում եք շինարարություն, ծառ էլի, հող մշակելով։ Լավ է, մեր գյուղում լավ է։ Ինը բյուրականցիները նաև հայտի շինարարներ են, չէ՞, մայրաքաղաքում, աշտարակում եւ այլն բրիգադներ կարելի ասել, գնում են շինարարական աշխատանքներ, մեծ հարուստներ կան, օգտվում են, շատ բաներով են օգտվում։ Ինչո՞վ։ Համեմատած ուրիշ գյուղերի շատ լավ է մեր մոտ։
Շինարարներ շատ են։ Գյուղից հարուստներ կան, մարդիկ ստանում են, լավ աշխատում են, տուն են պահում էլի։ Գործարաններ կան։ Գործարան։ Ինչ գործարան։ Բան, խանութներ են։ Այս վերևում օբյեկտ կա, ժողովուրդը աշխատում են։ Այս համբերդ հյուրանոցը։ Ահա, դրա մասին ասեմ, այս գիտական հիմնարկներն են աշխատում եւ այլն։ Լավ, չէ, շատ լավ է մեր մոտ։ Որովհետեւ բյուրականը աշխարհի ամենալավ տեղերից մեկն է, կարելի ասել։ Ես եմ ասել, բյուրականցի հայկն է ասել։ Լավ, հայկ։ Իրաբնությունով թե իրա ջուր։ Բյուրականում երբ շրջում ենք, մի քանի տեղեր սենց խաղահարապարակներ տեսա, իմացա, որ գյուղի իր միջոցներով է արել, բայց խոսքս դրա մասին չէ։ Բյուրականը, այո, պատմություն ունեցող գյուղ է, բյուրականը շատ հայտի մարդկանց է տեսել, այս տունը, որ տեսնում եք, ժամանակին եղել է ամենայն հայոց կաթողիկոս Խրիմյան հայրիկի ամառանոցը։ Այո, մեր կաթողիկոսները, հայ առաքելական եկեղեցու առաջնորդները բյուրականում միշտ էլ հանգստավայրեր ունեցել են։ Հետո ժամանակի ընթացքում, երբ խորհրդային միությունը փլուզվեց եւ այլն, ունեցավ նաեւ սեփականատեր, իմացա, որ անվարձատույց տրամադրել են դարձյալ հայ առաքելական եկեղեցում, թե ինչ կլինի հետո, կարևոր չէ, կարևորը, որ խնամված է, ներսում ճիշտ է, անբարեկարգ վիճակ է, բայց գուցե մի օր սա վերացվի, ասենք տուն թանգարանի։ Ասում են, որ Խրիմյան հայրիկին այստեղ հյուրընկալվել է նաև Մեծն Կոմիտասը, ու ծրագիր է եղել ժամանակին Կոմիտասի տուն թանգարան կամ Կոմիտասի թանգարան դարձնելու, գուցե ժամանակի ընթացքում դա լինի։ Ի դեպ, խոս գնաց կաթողիկոսական հանգստավայրի մասին, ներկայիս կաթողիկոսը ավելի շքեղ, ավելի մեծ ամառանոց ունի բյուրականում, մենք բնական է այնտեղ չենք մտնի, չգիտեմ թույլ կտամ թե չէ, բայց այնուամենայնիվ այս անգամ մենք այդ թեմային չենք անդրադառնա, մենք զրուցում ենք շարքային աշխատավոր մարդկանց, շինականների հետ։ Էլի շարժում ենք, հայլում ենք, տեղաշարժում ենք, մարդկանց ենք բարևում։ Այս ուրա գնում ես մարդը։ Եկել եմ բարևեմ, շուռ եք գալի, գնում ես։ Հասկացաք ձեր տարածքում եք։ Ձեր անունը։ Վարուժան։ Վարուժան։ Ո՞նց եք։ Շատ լավ ենք։ Շատ գոհ, շնորհակալ եմ, որ եկել եք մեր յուղը, բարով եք եկել, նկարահանումներն էլ։ Վարուժանը այնքան պարապ է մնացել, որ ուրա, հա, սենց թիզբեղ էլ ակար։ Ձերքերը մեջքին, սենց քայլում ես կոմեկոմ, անելիք չկա։ Ես պարապ չեմ կարա մնամ։ Մեծ տնտեսությունը ձերն է։ Այո։ Անասուն պահում եք, հասկացանք։ Երեք հատ կով եմ պահում, երկու հատ, մի հատ ցուլիկ, մի հատ երին շինագոմնա, մի հատ հորդ, մի հատ խոզ ունեմ։ Լիքը հավ ու ակլորուր է։ Ունենք։ Կարանք մարդ ենք էլ, մի հատ էլ նստեր ժամանակ։ Կարանք բայց պետք չի, կարանք բայց պետք չի։ Չէ, պետք պետք է լիվար ասում կարանք, ամենտեղ ասում ես պետք չի, որտեղ մտնում ես Հայաստանում ասում ես պետք չի։ Չէ, շնորհակալություն, հիմա բացատրեմ թե ինչու։ Մենք ամեն շաբաթ շրջում ենք մեր երկրում, ամեն անգամ մի մարզ են գնում, բայց ամեն անգամ վեց գյուղ են գնում ու փորձում ենք այս շաբաթ ներկայացնել մեր երկրի տվյալ տարածաշրջանի, տվյալ գյուղերի մարդկանց, տվյալ գյուղերը, մարդկանց հոգսերը, զբաղմունքը, ցանկությունները, երազանքները։ Ու ամենտեղ նույնն է, գրեթե ամենտեղ նույն խնդիրներն են ու գրեթե ամենտեղ նույն երազանքները։ Խնդիրները, գիտեք, չգիտեմ, խմելու ջուր, ոռոգման ջուր, ճանապարհներ, գազաֆիկացում եւ այլն, ամեն ինչը լուծելի է։ Լուծելի է, եթե մարդը ապրում է երկրում, հայրենիքում։ Լուծելի է, եթե մարդը աշխատում է երկրում ու զավակներ ունենում երկրում։ Լուծելի է, որովհետև վաղվա սերունդը պիտի ասի, որ կեցեն մեր հայրերը, որ չլքեցին երկիրը, որ պանդուղ չդարձան, կեցեն նրանք, որ մեզ համար հայրենիք պահեցին, հայրենիք, որ աշխարհում ամենալավն է մեզ համար, հայերիս համար։ Երկիր մեդիայի եթերում կհանդիպենք արդեն հաջորդ գյուղում, որ կոչվում է Ագարակ, դրա համար էլ մնալու ժամանակ չունենք։